Async. Hosting. Async hosting. Hosting async. De as asim hose hose. Asmus ase, hosumus hose. Doğru güldüm. Async hosting ve tırnak ben asad. Ase asim hose hosim. Gari. Asmus ase, asım çiz asın. Mina asoğ aslana, hosoğ aslana. Asmus soğuk. Hos selveç, ıslanın. Asala. Pavel, asin hosing verçim olur iş ben asin. Asala, hosala uç. Gortz lava. Hans gortz biti yanis. Ver verçim. Ham lava asin. Ham lava hosin. Tram asin. Tram asin. Mer masin. Mer asat hosatın masin. Asma bugün harevanı ürgünü xoma kep kök düskem sinema çıta yes verozim. Qatar kemir çıraz. Ha Qatar kem. Yes verozim asma Melik Şanazaren poğav inkonim. Bugün dıran düsekem ta. A harevan. Poğeret lendi kamu mırtal. Ama nisya beni hıtta. Poğçın harcim. Ես օրինակ այդ մինը ես գիտացե վեր Մելիք Շանազարեն քմակ են ախոսալի բայց ես դա ինչ տղա արալի հարցնում ասում է փուղ է ինչ անավ է կոկոլոխ տաս տակում բայց իմ բեղեր ես ասում է Շանազար Մելիք Շանազար ապրած գնա տան դրանը վեր ես կխավսում գործան տուրը խավը Men asım timti marka ver. Kale hatı tihose. Amen la trantivna. Ena şuluğun ela jğortan titiqtsan ela ketsavtar prezident. Esmin yegre mi yekavtar rav. Kapet. La manama mukalvanlar nes min tepinde tsinik tran apatsin. Minor arravot yakin yerakenum Eşe mokrav perno, mokere gömüş çe. Hanzuğun verçülü. Kışın bir dikha. Bir ma boşun bazarımı dinim. Ta luğu çara. Gemen buği. Bahus ta luğu çara, asmahali luğu çara. Gemen ilk onu marta minki loya beni al. Tanımın yeşim tasım bu kuşanım gem. Buğun, a buği etinç luğu çara ver. Daralınk, oktagorcal, beşim bin kömek çalın. Asma hunçu kokta gorsa. Ama tu ta alın hiç de luka ta favşak tuvalı. Beş bin okutulaj. Ama ta tiçin anım. Ta yere sonum. Luen pırnım. Kurdun tıkara hızlı ta. Ve çiçeğe bu atımız peyran. Ate sıkana tağa delikten instrukçan tıvaç. Bazı mapuğun hele uyum artayın aşini maçı mınastaj cennen asmın kutsinik ben de sanki inç asım. Li, az mapuğun men gez saz ta cehil vaxtet. Puğun elde çoğum adı cehilin inçen. Veş tamam veş birim asma ha cennen xpili pençika veş veş men gveçen cehil vaxteli veş min tarbiri çünçika hemen tağana. Ադ ասում եմ լավ է լեհենդի պիներ մեր խոսա հունսկա ու այնի 80 տարեկան ձենի 30 տարեկան վաղթը ասում ար չէ ինչ կաս մենա մեր հիատում եմ իմ զր քարկա վեջ ջել վաղթնում կրծա տղան տուտա վեջ մեր գիրում չեմ ինչ կանավա իրականության համապատասխանում ասում է այդ քարը մենք վերին է պուղում իրա այդ իրան այդ ու աստրանը քարնա իրան այդ այդ քանա վեր վեջ ջել վաղթնա կրծա տղան տուտա վեջ տահիր Ժողովուրդ, ժողովուրդ։ Սորվա մեր ղոնաղը, մեր մերինա։ Պեր ես ասեմ սորվա մեր ղոնաղը ուղա։ Ասե։ Մերին մերնա, մեր մերինա։ Մերին համ ծերնա, համ մերնա։ Մերին սորվա մեր ղոնաղնա։ Մերին ես ծրագրեն ճակատակիրը որոշողնա, պեր շորտանք։ Մերի եկ մենտաստան։
Բարև ձեզ, բարև ձեզ։ Մերի, դու լամը TV մարդես։ Մեր վխտեն Քրիսմաս է այլ վերան մտների ընտրել։ Դի անումները, չէ, Վլաս, Մելս, Վլադլին։ Վլադլին, Մերին նշանակում է Մարքս, Էնգելս, Ռևոլյուցիաներ, բա ին, Իլիչ։ Գիտեմ չում, հա, դու սասարթա չէ, բայց դե վեր Մերին մեծադաշտում Ռևոլյուցիա արալ, բա լոխ են գիտեմ, լոխ են տասալ։ Էվոլյուցիա, էվոլյուցիա։ Հալամ, կապրինք կտեսնանք, մեծադաշտում Ռևոլյուցիա անելի հիշտ չի է, բայց դե… Դե վեր հիշտ ենի լոխ կան էլի։ Հե, օրինակ մի հոգավ վեր առաջ մեծադաշտում ալալ, հանց Ռևոլյուցիա արա վեր… Դիժերա չէ համաձայն էլը, բայց դե… Մերի, Ղարաբաղց են ստիպեն ունե, պորտը կտրել։ Մենք լող գեմնք վեր Մերի են պորտը կտրալ են հանրայինումը։ Մենք դղեն տար տրականս, օջախ են կրակը հինչավը սոզյոմ վարպահիս, որպես իտասանք ենչ ծոխատուսիկյամ։ Դե մս վեր պահիք շատ պենքը վարիմ, խոսկը կտամ։ Մին էլ բիդար մեր դա մտանք։ Իսկ ապես շատ պենք հոզում անիք, դե տեսնանք ընտրություններից հետո պարս կնի, հունց կնի։ Ընտրություններում նա լող են նան։ Բայն դեպատն են, ես ա կոժնո կոլան սաղ… Պեսը մղափյունչի, լհա երկը վերին երկա։ Դե, մդղ էլ է երկլի, դեպատն են էլ է երկ։ Պոստակի… Մատիվը հասկաց հողապետ։ Այդքան են դամը լավ տաղկան է։ Սասում, դե մի տեղ պիտի կոտրին է այդ կոժն ու կոլան, դե մինք էլ թող մեր կողքին կոտրին։ Մերին միշտ էլ… Լավատես։ Հա, լավատես այլալ։ Ես իշում վեր ամերիկյան դեսպանատունում, նո, այն մեր ժողնեն շտեղն էլալ, վեր Մերի մեր ժալան։ Մերի ին վիզա մեր ժալան, դղան տուս է եկալ, տեսա գյումը։ Անքերի Այդ խտի է տարալ, մունք իր անանատուխոր, սիալ ասմա, հա, լեբել է լավ է էտա։ Հրշնես մարտա, հվեքի տկանումա։ Թազա մարտա հրավերն է։ Ընտրություններա չոկոչոկ են սկսումա։ Արժում չի, մին տղ պատար դինջանաս, կլոխ է դինջանացի թվանաս, վանցու է կարիս տեմքեն ես էտ գլմաղալին։ Դո եք առաջարգում թապոսլի։ Ես գյում, չու շտեքին է է։ Դե եմ կար է Երևանքին։ Երևան կլող չսնգում, լարսը կապա, Ուկրայինա շուլ ուղնանում… Դե կար է բարսելոնակինին։ Բարսելոնա… Բարսելոնին դեմ չում, հա։ Բասկր… դեմ չոս։ Չէ։ Ինձանա ինի, ես նա տու կքինանք, տու կինակ կղարծ է ծեշելի, ես էլ կինամ ավդոր։ Դա հետո կորոշ է ինքը։ Դե տեսնանք Մերին ուրան կան է պորտնաչին անչում, տակ ռավշտղաց է այդ։ Այդ հարց է վեր տամըն չեշ միշում ենում։ Գիտում չում, վերը այսի վերը թողիմ, Մարտակերտ ծնվալըմ, հետրութ ապրալ շկոլքեցալ, Մարտունի ավարտալ դպրոցս, Ստեփանակերտ կարդալ բարձրագույն ամուսնացալ։ Ոնց այդի։ Ղարաբաղը աշխարհագրությունը անկիր գիտում, լոխել վնանս տակը տված։ Մարտակերտ ծնվալս հետույթ կարդալ, Շուշին եմ, լիպես թողալ հաստորին։ Մարտունի ավարտալ, Ստեփանակերտ յոլ այսքան։ Լապա, այդ կան տղվ եկացալ ես, շտղլուզ ավաս խոսում։ Դե իհարկե ամենասիրելիս հադրութա բարբարն է, շատ եմ սիրիս այդ բարբարը, շատ աղաշենգի է։ Մարտակերտ ծնվալս հետ ու կարդալես Մարտունի ավարտալս, Ստեփանակերտ յոլայիս քյամ, այս Ստեփանակերտ ծեք յոլային քյամ կզնատ։ Հա, դիժեր հարցա, դե ինչքան գիտասմ… Ահա, անցկացավ հետ ու եղալ յոլա չին քյամ։ Վերին հադրութ հելուզվա, մի կա խոսում Սմարտուն հելուզվա։ Մին պիտի։ Մին պիտի խոսում, մին կուծի։ Մարտուն են տես ինչ հարուստա է, պիտի, կուծի, միտք է։ Մարտուն են ենքան հարուստա, վեր իրեք հոքի ենք նստացի եք այն Մարտունաց։ Իսկապես է։ Լավ, ստստի մի հատ հարցել ու ինքի։ Հսեցիք։ Ինչ մտածում, հանայրավը բարբարը Դա մեր երազանքն է, այլ իսկապես, մունք այսքան տարի է, հտե 30 տարուց ավելա հեռուստատեսությունը կա, բայց միջև մենք մի բարբարային ծրագիր չունեցա, պատկերացնում ա… Ես ամեն ինչ պատկերացալ եմ իմ կյանքում, բայց թա ասիս հանրայինին երազանքը ես պիտի իրականացնեմ, եթե Մերին ծնված չներ Ղարաբաղ, ծնվածը ներ շտեղ,
Շատ կուզեի Տիբետին էի ծնված։ Ղարաբաղ ծն վեր ուզում ա Տիբետ։ Դասքին ու մունքասը մը կարաշ ծնու Տիբետես։ Ուվեր յուրան Տիբետը գիդեմ չի կարամ չի առաջի եշի։ Հիանամանք, լիանամանք, լիանան հիբանքյան յուրանը խոսցրինք։ Պատայելացի ինչա հիբոզի քրավիրինք կյա։ Լիանեն համ մեր բարեմեն ղարկոմանք համ ասում վեր սպասում ենք, ասո խոսո մած կարիք ունենք, երեք տեսնանք ինչ կա չկա, ասինք, խոսինք, լիանանք, հիանանք։ Քո գիտածած ամենանդի շուլող չէ, զարապատ չի մարդը, հուալել։ Ու հինչ ասավ է դի տպավորվալը, միջե մենք հորմետա։ Աշանա Լևոն պապին։ Լևոն պապին։ Վերի կիրես, ներավոտ ուք է նգտեք մենք օգտվում ենք, Յուրանանա Հարությունյանը, այո, հայտնի, բանասած Լևոն Հարությունյանը, Յուրանանա համավ, հոտավ, Մեկիլ Երևի Մանասյան Ալեքսանդրնա հսնում Յուրան։ Ես Լևոն Հարությունյանը սրալ չում տեսնամ։ Կարիս կազմակերպիս Մանասյանը կա Լևոնը։ Մոտ սիրո, մոտ հաճույքա։ Մանավան վեր Մանասյանն էլա ձեզ նման այս եթերաշրջանից մեզ հետ գործանում։ Մերի, մենք այսքան ասել խոսել են հետը, ինչա տակ եմ մնամ, ինչս կտրալամ, ինչս թողնամ։ Այս վեճ լող թողանեն։ Չէ, չէ, չէ։ Ձեր ասած խոսածը կապ չունի, այդտեղի ես Ղաշենգինիմ դեղում թող, այնքանն եմ թողան։ Այ հյուրը մերինա։ Դե ուրեմն, ուրեմն։ Դե կտոր է։ Չէ, չէ, դեմեր դի ասա, ուրեմն լող թողանա, դե ամեն դեղին կերա շենգը։ Մալադեց։ Դո։ Ապրեցին։ Դու գյումս կսկարենք է ինչա։ Կսկարենք բա։ Դե մարդ չես կթարցնեց ինձ ես անում, պա շենում մծացած տղա եմ, կսկարենք է ուշ չէ։ Դե լավ, կսկարենք է վերնա։ Եվ էր կրակը սանում էտ կլորս դի իրեք վնանը, չորս վնանը, եվ էր խզգանը տինում ես իրան։ Իրեք վնանը դու ես ասալ, դա կսկարենք է, չորս վնանը չէ, չորս վնանը մինը միշտ ենանում կլողպը հես, հասե եշի, ենա կլողպը համա, չորս վնա։ Իրեք վնանը Վեշ մինը կայել չի գլող պահե։ Ծանրությունը իրեքն պահամն, հավասարաչապ պահամն։ Հայաստան, Արցախ, Սփյուռք։ Իտելակս կարենք։ Իտելակս կարենք։ Վեր մինը մինկուճի կոթը բոշրավ, արդեն լավ չի։ Չորորդն էլ հալան պետք չի։ Կարիս համարիս վեր ինձ մին պենսը վրցալաս։ Զահմը գիտեմ ես ինչա, օգտագործում եք դուք։ Օ՜։ Հա։ Զահմը տա Ու ասում են, այս մարդը զահմա վա։ Այս մարդին խոսքը մա չեն, զահմա կա։ Մե ժողովրդը ասում է, զահմա նախագահը կա։ Մե զահմա, զահմա այդ բեննա, այդ թամադան զահմա ավանում։ Վեր երա կրեմ տղան, արդեն լողս ուսունան։ Զահմա տա վախ չի, զահմա տա հարգան կա։ Ես գիտեմ թա զահմա թարգմանում չի, զահմա ձերկա բերվում։ Մեր Ղարաբաղը մի լավ բառը կա։ Զարապատ։ Այդ ինչ ասելա։ Շատ լավ բառը ասացի։ Միշտ պապիկս էս ասինք, որ Զարապատ են, ես ինչը Զարապատ չի մարդը։ Զարապատը շուլուղանող, կատակաս է, չէ՞։ Ես գիտեմ, թա ամեն շուլուղի մեջի Զարապատ կա, բայց Զարապատը մա չին շուլուղ չկա։ Զարապատը ուրիշ է։ Դե դու քեց են դի վերին խորը գեմ չի միշտ բարերը ասացել։ Մարդ վեր Զարապատ չի անում, Յուրան ասացներան կարել չեմ վիրավորմին, ինքը Զարապատ անում, Յուրան մի պեն չկա, այ շուլուղն էլավ կարիս մարդին վիրավորիս, մենք ասը մունք հին չել ասինք, ասինք մու Զարապատ ենք անում, գյապ էլ ուն ասում, գյապ անող։ Գյապ չի Զարապատ չի, հա։ Հին գիտեմ, ես դի իմ գիտում, ես գիտում թա Զարապատ չին, գյապ չին, էսմինն գյուն են, չուղանողը էսմինն գյուն։ Կարևորը դա չի, կարևորը վեր մունք օգտագործում են։ Մունք գյապ ենք անում, մունք Զարապատ ենք անում։ Հազար հտը ճարտարքեց ածը, բայց գյում չում, կա գյունը ուզե։ Մենք դի մի հատ սահման կա, որ մինվանը տունում ես ստը գյունումն ես մենը ուզում, դու տարնում ես ուզ գյուն։
առա GPS-ով։ Հա։ Ոստի սա մին քուչի ստիանում դա գյումա գյունչը։ Տիտակա, սաբանկա։ Այդ մոստը վեր կետեն դպերա կետալի մենք բաց առաջ վարար կետալ։ Հա՞տ այդ կետն այն բիժեն։ Կամա դերուն ծորավեն հայտնի երկը գիտմաս, չէ՞ դերուն ծորը։ Հա։ Եթե ծորյան ակինում այդ կետը Գուսան Բագրատ։ Գուսան Բագրատն է։ Դու Գուսան Բագրատն էլ էր մերշինացը, հազը դու ասացիս ես ասեմ, հա։ Ձեշենին մասին։ Ինչ լա պենկա վեր գայիս ասիս։ Պատարոզում համեստություն են դախը ես ճերտարան մասին։ Մին ջահիլ բանակը բրցալա եկա նախագեն կողքը Ադամյանեն կողքը նի մտալ, ասա, ընկեր Ադամյան։ Ուզում գործանեմ, ասում ապա լավ ասանամ, խեքերում չս գործանես, դեռ վագոն թափ էլ գայես կայինք։ Ամա չէ, դե էստի գործեր ուզում շում, ասում ապա ինչ գործս ուզում մատանեմ, ասը տի տղվարինք, ասում բանակում ինչս էլ, ինչ ծարար, ասում տանկիստում էլ, ասում դե հələ քինե վագոն թափ է։ Խոսը տանկ ստանա, խոսքը տանկի զ առաջին է խաբարան։ Ամեն շենի միշտ կողքը շենին եմ պենոնն է։ Սողան օտողը այդ կողքը շենի դկնեն այդ անում դրա, որովհետև Պիրիսեն լա սողան ծխեից բոլբոլ ճարտրած եք ինքունայիս են լալ դուրան բոստանպերն էի չեն լալ դա սոսա պենա պերալան ծախալ ճարտրած եք շատ ինքենք այդ անում մացալա սողան օտով ճարտրած է սոսա մասին ինչ լավ պենկա էս ես մին պենիմ գդում ասում ան անցեք հա ասում ան անցեք որտե ուշան դա արևը այդ սարը թողում չի բայց միջև անց շենեսնել արևը ժողովրդենում այնքան գործերած դա շատ լավ ժողովրդ են աշխատասեր աշխատասերին հա մնա վեր սոսա մաճավը քինում ես ճարտարի դա Հարություն եք ու մերի։ Հնգեր ծանոտ։ Օրինակ ես ես միջը դու հիշիս ես մին պեն պատմին։ Հա։ Դախրը հրցան եք պեն կինում ենք երկ ասում հրցանքում։ Մենք մինոր հարություն եք ու մերենք մին ճահել կյամա փողը տամ ասմա աղբե կարիս Ղարաբաղ ծունտը ասիս հարություն եք ու մերից։ Ես էլ հունց եմ։ Հունց եմ մտացում կարամ չում լի վանքերը մա հարություն եք ու մերից հարություն եք։ Վերջ ասում աղբե Կրալան չմնի տղվրցենիմ կներիս, ամել չկա մինոր իշի եք չես, ասմա ցավատանեմ դի մտածել մեկ կարիս կարճ ասես հարգոմեցի։ Հարությունակյու մերև էր չորս աղբերին եկալ, միշտ կայս են տղատ կաղ են տնեիս, շենի պատմությունը հա հունց առաջացավ, Վարդենիս են գյուն են կայս են կաղ են պեն տնեիս վեր դուրանց խոզերը պենը, դի մին երկու ասալան էլ հորենքինեմ, լենակյանք Դե որոշան այդ մծախբոր անունով դինեն հարությունը գյումր։ Ես մտածում եմ հարությունը գյումրը գոզիտի այդքան հայտնի չի, անունը երելես չի։ Իմ կարծիքով արդեն դրմբոնը հասալ հարությունը գյումրը տակեն վսկեն այդ ուսանում ծախում, բայց անունը երելած։ Դրմբոնը անունը երելած։ Էդել կարելի։ Գնաց։ Մինոր քեցը տասամ դեր ուստրումա, մի խաշեն գաղջի կանաչ գերմուշ շրումա։ Քեցը տասամ դեր ուս բաղեն ծերումա, մի լավ աղջի կանաչ գերմուշ շրումա։ Կասի մաշի հումս ինչ ուր շորը կգաս, դու իմ սազեն երե դեմի տուր կգաս։ Կասի մաղջի հումս ինչ ուր շորը կգաս, դու իմ սազեն երե դեմի տուր կգաս։ Kuherasana irişi da geçanı En tanem veri nökere ilel tırtanı Kuherasana irişi da seçanı Deli didim, deli didi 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 didi